պաշտպանության նախարարին եւ գլխավոր շտաբի պետին Սյունիքում դիրք չեք տվել։ Մի հատ կարող է պատահմամբ հասարակական տեղեկացնեք ինչ է տեղի ունեցել 2 օր առաջ Փելասար 2 դիրքում։ Մատնական թիվը 130։ Կարաք մի հատ հասարակությանը ներկայացնեք հենց հիմա այդ դիրքը 2 օր առաջ որ մերն էր, հիմա ումնա, ու ինչ պայմաններով է հանձնվել հակառակորդին։ Դուք դիրք չեք տվել։ Իսկ միգուցե ձեզ ծանոթ լինի, ովքեր էին այնտեղ դիրքը պահմել, 6 հոգի մարդը, որ 2 օր առաջ մարտեն բռնը 50 ադրբեջանցու հետ, այն 2.5 ժամ վակարակոստերի մասին, որ ես խոսում էի, պարզվում է այդ դիրքում է այդ մարդը ընթացել, խի՞ չեք ասում, որ մարդը է մարդը ընթացել, ինտենսիվ մարդը ընթացել, մեր 6 հոգի կամավորականները չեն թողել թուրքը մոտենա։ Պատմեք ոնց եք եկել ազգային անվտանգության ծառայության հետ, ռուսների հետ, բրիգադինդեի հրամանատարի հետ, փող գնդապետ Բուդանովի ղեկավարությամբ ոնց եք եկել Բուդանովի միջալից Հայաստանի զինված ուժերի փոխգնդապետը, ոնց եք եկել տղեկին Հանենդեից, ոնց եք ռազմական ոստիկանության ուժերը բերել, ինչ ասես աղին զինաթափի մը ուղարկել եք Երևան, նույն ձեռագիրն է, նույն ձեռագրով եք աշխատում, ու ցավը ներանում է, որ մինչև հիմա թե մահակեր հանդիսանում ազգային անվտանգության ծառայությունն ու ոստիկանությունն ու դատախազությունն ու քնչականը, հիմա հերթական մահակը սկսեք կիրառվել Հայաստանի Հանրապետության ռազմական ոստիկանության ուժերը, օգտվելով առիթից։ Հիմա առաջին անգամ իմ կյանքի մեջ դիմում եմ ռազմական ոստիկանության վարչության պետին, կրված տղայա, անձամբ չեմ ճանաչում, ինձ հետաքրքիր չի իրաքաղաքական Հայաստանը, զուտ որպես մանախ դիմում եմ իրան, դադարացրա այս աշխատավոճը, ռազմական ոստիկանության ուժերը ոնց որ բրդեցիք մեր վրա իմ հատվածում, այդ նույնը արել եք 2 օր առաջ Փելասար 2-ի ուղությամբ ու մարդկանց իջացրել եք, զինաթափը իջացրել եք, թե դադարացրեք, այս ամեն ինչը վերջ չա ունենալու, այս ամեն թեմա պայթելու է, սաղդ կանել եք պատասխանատվության առաջ, այդ զորքերը որ ուղարկում եք կամավորականներին, խաբելու իջացնում եք, բրիգադ զինաթափում բերում եք, հեռախոսներն էլ արգելավել եք, որ վիդեոները չտարածվի համացանցում, թե ինչ մարդ ընթացել, դուք մտածեք երկիրը պաշտպանելու մասին, մտածենք մենք կանխարգելիչ ինչ որ բան անենք, որ թուրքը ասենք չլկստվի, հա մեկ է չմոռանաք, պատմեք այդ 50 հոգին որ եկել են, դրանցից 3 հոգին Երևանից մնացել, ոնց են ռուսները եկել վերցրել հետ տվել, մեր քերքնդ գլուխներդ հավաքեք, այս տեղեկատվական ինֆորմացիոն դարում դուք չեք կարանալ այս ինֆորմացիաները փակեք։ Իսկ միգուցե պարոն պաշտպանության նախարար, իսկ միգուցե հիմա ես ձեզ 6 հոգու անուն ազգանուն եմ տալու, ու պարոն կապիտուլյանտին էլ հիմա կփոխանցեն այս իմ եթերը, պարոն կապիտուլյան, եթե դու տեղյակ ես, որ Փելասար 2-ը 2 օր առաջ 130 դիրքը 2 օր առաջ զինաթափվելա եւ հանձնվելա Ադրբեջանին, ես քեզ հիմա անուններ եմ տալի, միջալյոց մի քանի հոգին քո կողմնակիցներից են. Արտուր Այվազյան, Գագիկ Մանգասարյան, Վազիր Օզմանյան, Սրփուհի Բասեղյան, Ալսեն Գեղամյան, Գևոր Հակոբյան, այս անձանց, այդ կամավորականին, որ Բայազետ Ջոկատի հետ բարձացել են ըտե պահելու, այդ մարդկանց մի հատ կանչի քո կաբինետ, եթե դու տեղյակ չես, մի հատ հարցրե ինչ ա եղել, այդ ինչ մարդեր ընթացել, ինչ ա եղել։ Սենց եթերից օգտվելով դիմում եմ նաև Բայազետի հրամանատար Արմանին։ Արման, մի ամիս առաջ այն կամավորականը, որ ցույց էր տալի ինչ ա կատարվում դիրքերում, ինքնուրույն ձեռնարկել էր բան, այնտենց ճշտողական օպերացիաներ գնացել էր, մարդկանց էր հավաքել, ցույց էր տալի, որ ոչի բան չկա, բայց այդ բացացած մաթիկ են, քո ջոկատի հետ են պայմանագրեն հիմունքով բացացել, վերև պահել են դա, բախի չես խոսում դրա մասին։ Քոյն եթերից հետո, ասենց եթերով էլ ասում եմ, քոյն եթերից հետո, երբ որ դու ինձ զանգեցիր, հիշում ես քեզ ինչ ասի, ասի եթե դու քաղաքական բաների մեջ ես մտել, մաքրվի այդ քաղաքականությունից, դու հրամանատար ես, ամեն դեպքում ստորաբաժանում ես ղեկավարը, մի մտի քաղաքական խաղերի մեջ, դա քո խնդիրը չի, ինձ լավ ավատա, թողան տենան, տեսար ես ոնց արեցի, բերեցի, ցույց տվեցի, խնդիրը լուծեմ տվեցի, իսկ դու գնացել եք փոցում եք խնդիրը, յանի բանը, տես բան չի եղել, տեսար որ եղել է։ Հիմա քո ստորաբաժանումը 2 օր առաջ այցել մարտիա բնվել, քի՞ չես խոսում։ Դու ու՞ր ես եղել ժամանակ։ Այս 6 հոգին ընդեղ են եղել։ Ես ի՞նչ եք անում, տղեկ։ Ես ի՞նչ եք անում։
Պետք որ առաջ Հայաստանում նման իրադարձությունները ոչ մեկ տեղյակի ու դուք թվում է, որ պլանել եք փակեք, հա հեռախոսները վերցրել եք, արգելավել եք, որ վիդեոները չտարածվի։ Հասկացանք, ես ընդունում եմ, որ պետք է ռազմական դիսցիպլինա տեղի ունենա, ռազմական դիսցիպլինա պետք է պահպանվի, գաղտնիությունը պահպանվի, բայց այն հիմնական բաները թողած ընկել եք ինչի հետևից։ Լսի, գլխավոր կապիտուլյանտ, ամենագլխավոր կապիտուլյանտ, Պաշտպանյան, ուշադիր լսի, մի արա, քո խաղեր ես խաղում, մի արա, եթե չես կա, այդ ընկել ես, բանը, զորքինը բացատրում եք բանը, այս բանը սամանագիծը ինանցնա, բանով ենք տեսե, այդ ալբանյակային գծով ինանցը հատում, հետո ինչ, մեր գերիներից ինչ կա, կապիտուլյանտ, մեր գերիներից ինչ կա, բայց եթե պայմանավորվածություններ ունես, գերիների հարցը լուծի, ոչ թե օրական մի հատ դիրք տուր։ Անունը դրել եք սրանք վերջացնեն, որ անցնի խաղապահների տրամադրության տակ, որպեսի բանը կարանա այս ընկերն աշխատի։ Ինչ եք տալի արա։ Ինչ եք տալի արա։ Այսքան դի, այսքան պատվախնդրություն չունեք, արա, այսքան պատվախնդրություն։ Գերիների հարցը դեմ տուր, այդտեղ հասկացա պայմանավորը ծախել ես ուզում ես տաս, գերիների հարցը լուծեք։ Կանչի ազգային անվտանգության ծառայության տնօրենին, ասա մանախը, արդեն ամիսու կեսա, ինչ գործնական առաջարկա ձեզ արել գերիների վերադարձնելու հետ կապված, շատ օբյեկտիվ ռեալ առաջարկ եմ արել, չեմ կարող եթերով խոսամ, կանչի դա հարցրա, խին տաս չեք տալի, բերենք այդ մեր տղեկին։ Կա հնարավորություն, դու էլ գիտես, որ կա, հասել է քեզ գաղտնի զեկույցը, ես գիտեմ, ուղղակի չեմ կարա հիմա խոսամ, խելքներդ գլուխներդ հավաքեք, կարա, ռուս խաղապահ պիտի գա մեր սամանները պահի, հա ռուս խաղապահ մեզի կարա օգնի, բայց մենք ինչ ա, մեռել ենք, ոտից ենք ընկած, ձեռից ենք ընկած, հազիվ ռազմական ոստիկանություն ուժեն կարուսները բրդեք, որ բանը զինաթափեն դիրքերից անեն, քերքետ գլուխները հավաքեք, կարա, դուք ես չեմ հասկանում, դուք ո՞նց եք մտածում, ինչ խղճով եք հանգիստ քնում դուք։ Մի խնդիր լուծեցինք, այս էլեկտրոնից քնչականը ինձ մոտ է, այնքան է զանգել, կանչում եմ բացատրություն տալու, ուրեմն հատ լսեի Պաշտպանյան, դու կարող ես ծանոթ ունենաս քնչականում, ՀԿՑ-ում, ՀԱԾ-ում, հնարավոր է ծանոթներ ունենաս, մյդ կարող ես ճշտես չերեզով, այն դավաճանության, պետական դավաճանության գործերով են, որ մեռակ ինձի հարցաքննելով, ինչ կա, ինչ խաբար, կարդեն 6-րդ ամիսն է գալի հետ պատերազմյան շրջանից։ Բա մի հատ լայվ մտի, հենա կակաս հրաժարական ես տվե, ժամանակը շատ է, մի հատ լայվ մտի, մի հատ բացատրեց քրեական գործերով, ինչ կա։ Մի հատ դիվիզիոնի հրամանատարի մեղադրանք առաջադրեցիք, սկիչը ձերբակալեցիք էլ, մի հատ ջեբքերի հոտվածքցիք ջեբը, այդքան մեղքերի մեջ, որ դատարանից արդարացված է դուս գալիս, 10 դրամի տուգանք չի, կարա նրան տամ, նենց հոտվածեք դրե, խաբար չկա այդ գործերից, քանի որ ես տեղյակ չեմ, տեղեկություն չունենք այդ գործերի ընթացքի մասին, բայց ես եմ այդ գործերով հարցաքննվել, կարող ենք բան լինի, ժամը մեկ քրեական գործեր եք հարուցում ամեն ինչով, յանի տոնց քննություններ այդում, բայց այդ գործերի մասին խոսա, 5 ամիս այդ քրեական գործերով քննվում, այդքան պետական դավաճանության հիմքով գործերը թողել եք դից, բանը, ինձ էլ կանչում են քնչական, որ ես եթե ո՞ն բացատրություն տամ, ի՞նչ բացատրություն եք ուզում, այդ նախ կանչեք ազգային անվտանգության ծառայության տնօրենին, մի հատ հարցրեք, զորամասներին կցված, ազգային անվտանգության կողմից նշանակված ասոբիսները խի՞ չեն զեկուց այդ բարդակի մասին, բացատրություն եք ուզում, սրանից լավ բացատրություն ձեզի, այդ կանչեք կոնտրազվետքին, ի՞նչ են անում բա, այդ զորամասերում, բրիգադներում կատարվողներ չի զեկուցվում ազգային անվտանգության ծառայություն, ես գիտեմ զեկուցվում է, խինթաս չի տրվել, ես ով եմ այս խնդիրները բարձրացնեմ, ես ընդամենը զինվորական, հասարակ ես ազգի ծոցից ելած զինվոր եմ, որ զենքը ձեռս պաշտպանում եմ, ես քի պետք է այս հարցերի մեջ մտնեմ, բա այս պետության մեջ ուժային կադրուսները, այս պետության մեջ պատկան մարմինները չեն ուզում աշխատեն, ես անձամբ ասում եմ ժողովուրդ ջան, ուժային կադրուսներում կան ուժեղ մարդիկ, հայերեն ասել, ձիգ տղեկ, ձիգ մարդիկ, չեն կարող աշխատեն, ձեռները կապած են, հիմա էլ տենում են ես խնդիրները կատարում եք, բան են արել, արդեն քրեական գործ է, սաղորել բանու գործ չունեն, ես քնչականից են քնչական եթանք, են քնչականից են քնչական եթանք, բա համ լեռնա Արցախի հանրապետությունում,
Մեկ. Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայության քնչական դեպարտամենտում 2. Հայաստանի Հանրապետության քնչական կոմիտեի ռազմական կայազորեն գլխավոր վարչությունում 3. Այսքան քրեական գործը հարուցվեց պետական դավաճանության թեմայով։ Մի հատ հետևանք չկա։ Մի հատ հետևանք չկա, ոչ մի բանից տեղյակ չենք։ Տարան սաղ փաստերը ներկայացրինք, ինչ դավաճանություն է եղել, ով ինչ արել, ով ինչ քակակեր է, որի արդյունքում այսքան զոհեր ունեցանք ու տարածքային բան, ոչ մի բան։ Երևմա քննությունը լավ է գնացել, արդեն եկել է բուրգինը հասել, всё, կայնա։ Էլի սկսան, ախը ազգային անվտանգության ծառայության մեր հատգաժան աշխատակ Կներեք էլի, հա, զանգեր էլի բաները նստացնում են, չեմ կարող խոսեմ։ Հա, ара դա էսի շատ կարևոր բան է, ասեմ ձեզ ժողովուրդ ջան, էսի շատ կարևոր բան է, որովհետև հրամանատարները, ես գտնում եմ տենց, դուք գիտեք, ես քաղաքականությունը չեմ սիրում, բայց մենք պետք է մեր գործը ճիշտ կատարենք, որ կարողանանք քաղաքականություն թելադրենք անուղակի կամ ուղակի։ Որովհետև եթե սոմանը չպանենք, նման խնդիրների չբացաձայնենք, մենք չենք կարող ոչ մի բանի հասնենք, այո։ Նայեք, աննդա ցենց մենք պետք է ստիպենք հասարակական ու քաղաքական ճնշումների միջոցով, պետք է ստիպենք, որ պետության ուժային կառույցները աշխատեն, պետական ապարատը աշխատի։ Ինձ չի հետաքրքրում այսօրվա կառավարությունը, իշխանությունը, պետական ապարատը իր տեղում չի։ Ոչ մեկ չի ուզում իր ուսերին վերցնի պատասխանատվություն։ Մեկին բան ես ասում, ցույց են տալի վերև։ Այն հին բաներից էս ամանացել, թազա, թազայացել են, հիմա թազա մոդեռն վիճակով են ու ինչ ես զբաղվում ես հարցերով։ Հիմա սաղո զանգը զանգի, ես քնչական են, քնչական, ես դեռ այդ հավես չունեմ։ Ռազմական ոստիկանության են ուժներն ու միջոցները, որ տրամադրում եք նման, սենց ասեմ, սրբող օպերացիաներ իրականացնելու համար, մարդկանց զինաթափելու միջոցներով, տրամադրեք դիրքային պաշտպանության համար։ Այո, մեր պետական սահմանը վտանգված է, թեպետ ռուսական խաղապահ ուժերը նստած են, այս անունը կդնենք, որ մենք պայմանավորվածություններ ունենք, օպերատիվ կապ ունենք բարեկիրթ Ալիևի հետ, չի անելու, այդ լոլոները մեզ չի հետաքրքրում։ Խելքի արի, պաշտպանյալ, ուրեմն այդ նորից եմ ասում, այդ ֆու հրամանատու քնչականներին նշան հանգստացնեմ, ես իրենց բացատրություն չունեմ տալու, նախ դուք բացատրություն կտաք ինձ այն իմ տված սուսմունքների հետ կապված, են պետական դավաճանության հետ կապված, որ ինչ կատարվեց 44 օրյա պատերազմի ընթացքում, նախ ինձ բացատրություն կտաք այդ գործերը ինչ ընթացք ստացան, վերջապես դու էիր քեզի ճղում, դավաճաններ կան, հետ պատերազմի շրջանը արդեն 6-7 ամիսն է մոտենում, մի հատ դավաճան չհայտնաբերեցիք, ով էս ամեն ինչ արեց ես երկրում։ Հեն գլխավոր կապիտուլյանտ, պարոն կապիտուլյանտ, դրա համար կասեցի քննությունները, դրա համար սահմանեց վիճակին, այդ հույսները տուն վրա, յա, ռուսական խաղապահ զորքերը նստած են իրենց պետության հրահանգով, վաղը կարող քաղաքական որոշում կայացվեց, զորքերը հենց տեղից գնան, ինչ է կանելու, բերել եք սաղ գերիշխող դիրքերում, թողել եք թուրքը նստը դիրքավորվելա, ինչ է կանելու, դուք մտածել եք գոնե մի ժամ դրա համար, դուք մտածել եք ամեն մի բացում գրավելու համար, քանի հայոթիա երաբլում պարկած այսօր, քանիստ են միջև հիմա անետ կորած, դուք մտածել եք դրանց ընտանիքների մասին, միջև հիմա 30 տարի սկում են, մարդ եղեք, արա լավ ձեզի մեր չի բերե, այսօր որ կանում ենք ես սարերը նայում ենք, տենում ենք ամեն բացումքը թուրքի դերոշը դրած, դուք, ես չգիտեմ, դուք թուրքից վետար եք։ Ժողովուրդ ջան, մենք արդեն ասեցի երեք, վերադարձել ենք Երևան, զինավանը այսօրվանից սկսում է նորից իր մարզումները, հավաքվեք, արեք մարզվեք, արեք պատրաստենք, ինչ գիտելիք ունենք, ինչ փորձ ունենք, սաղ կդնենք այդ ամեն ինչի մեջ, անվճար ամեն ինչ, արեք ադրբեջաների դասերը սովորեք, այս սաղ ծրագրերը աշխատում է, ուղղակի այս ժամանակը որ գնացել էինք արաբուսը պահելու, ոնց որ պարապմունքները դադարեցվել էր, մենք հիմա վերադարձել ենք, վերադարձեք հենց այսօր, արեք շարունակեք ամենօրյա մարզումները, հակառակորդը քնած չի, կատարում է մեծածավալ, շատ մեծածավալ, երկարաժամկետ նշանակությամբ հարցակողական բնույթի ամնաշինական աշխատանքներ,
ցանկացած ռազմական փորձագետ ձեզ կբացատրի դա ինչ է, ես հիմա չեմ կարող այդքան ծավալել, ոչ թե չեմ հասկանում հիմա եթերը ինչի ես խոսակցությունները, պատրաստվենք մեր հայրենիքը պաշտպանելու նոր պատերազմից։ Հակառակորդը չի հանգստացել, համանգելա բերանը, ներքին պայմանավորվածություններ ունի օրվա իշխանությունների հետ, էլի բաներ տալու չենք տալու, մենք փուշենք իրանց բգի մեջ, ինչքան կկարողանանք կպայենք, քանի կենթանենք կպայենք, բայց Աստված մի արարած է, հանկարծ նրանք ստան հիմա նոր պրովոկացիա, նոր պատերազմ, պետքա մեր ժողովուրդը պատրաստ լինի պատերազմին։ Ինչ կարացել ենք, սովորացել ենք անգամ այդ գյուղի բնակիչներին, այդ մեր գտնվել մարտական հերթապահության ընթացքում։ Հիմա նորից եմ ասում, պաշտպանյալ, կյանքիս մեջ առաջ անգամ քեզ ասեցի պարոն, պարոն կապիտուլյան, ես քեզ վարչապետ չեմ ճանաչում, պարոն կապիտուլյան, սենց ասեմ, որ քո դրսի տերերը տենան քեզ տենց բան հարգալից ենք վերաբերվում, էլի պարոն կապիտուլյան տով ենք դիմում, որ դուրդ գա։ Հիշում ես իմ տված ազգան, այս մարդկանց կանչի, եթե չգիտես ինչ է եղել։ Կանչի պատկան մարմիններին, քեզի զեկուցվել ընդամենը 10 րոպե հետո։ Այդ միջադեպի մասին քեզ զեկուցվել է 10 րոպե հետո, դու գիտես որ այդտեղ կրակոցները եղը, ինչ է եղը, դու գիտես։ Ընդնայք սրանց աբսուրդ է, ժողովուրդ ջան։ Ինձանից աչ լսում են կրակահերթեր, 2.5 ժամ կրակահերթ է գնում։ Մեր հատվածում ձորի մեջ արդեն սկսավ շարժը, ոչ մի բան չի երևում։ Լույսը գցել ենք, կրակը ես եմ վարել, մենահատ կրակոցով, որտեղ ձայն ենք լսել, կանխարգելիչ խփել ենք, ուրիշ ձև չունենք, չենք կարա պահենք, ինչ իմանանք, ընդ կրակոցը հետում ստեցե թուրքերի շարժն է սկսել, ինչ իմանանք, հարցակում են, ինչ են անում, ոչ մի բան չի երևում։ Եկել են ռազմական ոստիկանությունը, ասում են կրակոց է, ասում են 2.5 ժամվա կրակոցը դուք չեք լսում։ Բայց մարտական հերթապահություն ենք իրականացնում, ինչու ո՞նց իրականացնենք, դեմս 13 հատ թուրքի դիտիրած 5 հոգով պահում ենք այս գյուղը, բա դու ո՞նց ես մտածում։ Բայց ձորը ո՞նց վերահսկենք չմտնեն հանգած այս գյուղ, եկել ես կրակոցն ես հաշվում, ասում խիա եղե։ Հիմա ժողովրդին պատասխան կտակ, բանում ինչ եղել, փելասար 2-ում ինչ եղել, այդ իմ մենակ կրակոցն են այդպես ազդե վրեքներ, ես միշտ է կրակել եմ իրանց, դա նորություն չի։ Ամեն դեպքում ժողովուրդ ջան, խնդրում եմ ուշադիր լինել, մեր մի հատ հնարավորությունն այս երկիրը պահելու, մեր ուժեղ լինելու մեջ է, մեզ աշխարհը ավելի կընդունի։ Մենք էլ չգիտենք Բայդենի այս հայտարարության հետևանքները ինչ առնելու, շատ ուրախ եմ, որ եղավ այս ամեն ինչը, բայց հիմա պատկերացնում եք թշնամին ինձ ձևա գազազած։ Մենք այսօր ընկել ենք աշխարհը քաղաքական մեծ խաղերի այս արանքում, ճզմվում ենք այսպես, մեր ճակատագիրը միշտ սենց է եղել, որովհետև մեզի բաղչի վիճակը նորմալ ղեկավարներ ունենալ, ինչքանով որ ես հիշում եմ, ես չեմ տեսել այդպես ժամանակավորապես սենց է եղել, ժամանակը սենց է, բայց այսօր նայեք, մենք ընկել ենք այս խաղերի արանքը, մենք պետք է պահենք այս հայրենիքը, տարբերակ չունենք, մինչև Աստված մի օր ողորմած կգտնվի, մի հատ նորմալ ղեկավար կտա այս երկրին, կհասկանանք մեր ապրածները գոնե իզուր չի։ Ես ուզում եմ դուք ինչ ճիշտ հասկանաք, այն առումով ճիշտ հասկանաք, որ մենք ամեն օր մահվան հետ գործ ունեցող մարդիկ ենք, և ամեն վայրկյան կարա մեր կյանքի վերջի վայրկյանը լինի, հասկացեք, մենք չենք ուզում անիմաստ մեր կյանքը տենց գնա, մենք սա կյանքներս դերենք սրա մեջ, բայց մենք պտիկ նաև այս առումով օգուտ տանք, այո զգոնության կոչ անենք սաղին, բերենք խելքները չի հասնում գլխաներին տալով, քթներից քաշելով պստիպենք աշխատեն, ես երկիրը երկիր սարքենք, թե չէ սենց ոնց կլինի։ Մի գյոզալ վիճակում չենք, հատ չկա, դու գիտեք, ես նախկիններին էլ չեմ ընդունում, ես գիտեք, իմ դիկորոշումը չանադանամ նորից, բայց ես եղացն էլ տվել ենք քիչա, իմա թազայլի տալիս է կարա։ Ունչ եք պայմանավորվել, ինչ չեք պայմանավորվել, դա ձեր խնդիրն է, ինչքան կկարողանանք կպահենք, մենք ամենակարող չենք, բայց մենք էլ չենք նստելու հանգիստ, մի խոսքով։ Ուզում ես ձերբակալել դու, ուզում ես եսին ինչ ուզ շարի մեջ ուզում ես քցի, դա քո խնդիրն է, մեզի չես կարա փոխես, 44 տարեկան մարդ եմ ես, ամեն մեկս 40-ից տղեկ եմ, դու ո՞նց եք պատկերացնում, սա կյանքներս դերել ենք սրա մեջ, հիմա պետքա վախենանք քո փագել չփագելուց։ Ժողովուրդ ջան, համբերություն եմ մաղթում, պին կացեք, հայոթիները կան, գործում են,
Մեռնեմ մեր բոլոր ախպերների ջանին, մեր զինվորների ջանին։ Նրանք կան, ոչ մի պահել ենք, ոնց կարանք։ Մեզ պակասում մենակ ձեր աղոթքը, ձեր զգոնությունը։ Սաղ ընկել են իմ անդրությունների նախապատրաստման, քաղաքական ընդդիմադիր կուսակցություններ, ամսի 14-ից գոռում ենք այս խնդրումների մասին։ Լավ, եկեքի քաղաքական ամբիոնում արկա ընդդիմադիր ախպերներ ու քույրեր, չեք կարող այս հարցերը բացասնեք։ Մենք քննի չանձնաժողով ստեղծեք։ Ամեն ինչի համար այնց անձնաժողովներ եք ստեղծում։ Մենք ստեղծեք, մենք գնացեք այս իրավիճակները ազգային ժողովի մակարդակով բարձրացրեք, քաղաքական հատ սարքեք, սաղը լրություն եք պահպանում։ Մենք ձեր կարիքը չունենք, մենք մեր գործանում ենք։ Մենք էլի մեր ձին նստած, մեր սահմանը պահում ենք, մեր լայֆը մտնում ենք, էլի մեր գործանում ենք, ստիպում ենք, որ աշխատեն։ Մենք այդքան ենք կարող, մենք ավել չեն կարող։ Բադուկ ինչի համար է կնդիմություն, ինչի համար է քաղաքական մեծ ուժ, ֆրակցիա, ինչի համար է։ Հելը կողեք աշկերներ է ամեն մի խնդիրը։ Բավարարվում եք նրանով, որ գործեր են հարուցում, յանի այդ գործերի ճակատագիրը ինչ ալնելու, որ եթե տենց հետևողական եք, իրականում ներքին գաղտնի պայմանավորվածություններ չունեք, հենց իմ մատնանշած գործերով հիմա ազգային ժողովի մակարդակով աչոտ պահանջեք, հաշվետվություն պահանջեք, թող գան զեկուցեն ինչ կընթացքի մեջ են քրեական գործերը կապված պետական դավաճանության հետ, այդ իր քրեական գործերը, որոնցով ես հարցը քննվել եմ, դրանով զբաղվեք։ Մենք նորից ենք ասում, ձեր կարիքը չունենք, ձեր կարիքը այս ժողովուրդ ունի։ Դուք այսօր քաղաքական դաշտն եք զբաղացնում, հիմա բանը գործներ չեք թողել, մտնենք փողոց քաղաքականություն զբաղվենք, այնա զբաղվում եք, էլի տեսանք ուր եք տարի երկիրը, համ դուք, համ նրանք։ Հելեք այս հարցերը բացացրեք, պատասխանատուներին կանչեք, բայց փակնիստեր չանեք, հրապարակային ազգային ժողովում, թոգա քնչական կոմիտեի նախագահ, թոգա ազգային անվտանգության ծառայության քնչական դեպարտամենտի ղեկավարը, երկրի գլխավոր դատախազը, ով առնչություն ունի այս գոթողան պատմանը հաշվետվություն տան, ինչ ընթացքի մեջ է քրեական գործերը, ինչ է բացահայտվել, մենակ չասեք բանը նախաքննական գաղտնիքա, լացս կգա։ Բերեք սենց հարցերը զբաղվեք, որ երկիրը շուտ ոտի կանգնի, թողել եք սենց սամաճոկի գնում, ոնդ է կլնի, ինչ կլնի, սաղը լծվա, ինչ ընտրության մասին եք խոսում ախր։